Ծխախոտային արտադրատեսակների օգտագործումը փակ տարածքներում եւ հասարակական վայրերում կարգելվի։ Այս մասին նոր օրինագիծ է ներկայացրել առողջապահության նախարարությունը։ Չսահմանված վայրում ծխելու համար անձը կարող է տուգանվել 250 000 դրամի չափով, իսկ նույն արարքը 3 ամսվա ընթացքում նորից կրկնելու համար 500 000 դրամով։ Տուգանողը պետք է լինի ոստիկանուց, ասենք սրճարանի աշխատողը կամ դպրոցի պահակը, բայց իրենք տուգանելու համ լիազորություն չունեն, համ այդ ուժային լծակը չունեն, որտեղ կան պետքա ստիպեն, հա, ոստիկանությունն է անելու։ Հավանաբար այդ բարձր բաները դրել են, որպեսզի դժվար լինի ոստիկանության հետ ինչ-որ համաձայնության ու պայմանավորվածության գալ, այդ խախտումները կոչելու եւ չանելու։ Ծխելը կարգելվի հիվանդանոցների, դպրոցների, մանկապարտեզների, համերգային համալիրների, մարզադահլիճների, սրճարանների, ռեստորանների, խաղատների տարածքում, բազմաբնակարանային շենքերի մուտքերում եւ վերելակներում։ Հովհանես Մադրյանի խոսքով, սակայն, որևէ պատասխանատվություն նախատեսված չէ հիշյալ կազմակերպությունների ղեկավարների կամ որոշակի տարածքների պատասխանատուների համար, որոնք թույլ կտան որևէ մեկին ծխել չնախատեսված վայրում։ Եթե սրճարանների մասին խոսում, սրճարանների համար ծխող ինտենտը դա բավականին եկամտաբեր խումբ ամարտած եւ իրանք փորձեն ինչ-որ ձեւ շրջանցեն այդ ամեն ինչը եւ չզրկվեն այդ ծխող հաճախորդի։ Ինչ վերաբերում է շատերի կողմից բարձրաձայնվող ծխելու իրավունք ասվածին, Հովհանես Մադուանը նշում է, որ յուրաքանչյուրի իրավունք սահմանափակվում է այնտեղ, որտեղ սկսվում է ուրիշի իրավունքը։ Օրենք ամեն դեպքում ծխելը չի արդեն, օրենք արդենում է ծխելը հասարակական վայրերում, որտեղ մենք կարող ենք վնաս հասցնել ծխողներից, կարող են վնաս հասցնել այն մարդուն, ով չի ծխում կամ չի ուզում այդ պահին ծխել։ Հովհանես Մադոյանը ինքը երկար տարիներ ծխել է, սակայն թողել է ծխելը այն պահին, երբ հասկացել է, որ կախվածություն է ձեռք բերել։ Ես ինքս ծխող եմ եղել, ծխել եմ ուսանողական տարիներից, մինչև թողել եմ 2-3 տարի առաջ։ Օրը հիշում եմ, հոգոստոսի 1-ին թողել եմ մինչև ունի դրսի օգնության, եւ փողել եմ այն պահին, երբ որ հասկացել եմ, որ ծխել թողնել այդքան էլ դժվար բան չի, պարզապես դեռ հասկանալ չի։